Ողջույն, սա Pixelite School-ն է, իսկ ես Դավիթ Վարդանյանը։ Վերջապես կարողացա ձեզ համար սկսել տիպոգրաֆիկայի մասին շարքը, որտեղ խոսվել է մի քանի բազային կանոնների եւ մոտեցումների մասին։ Տիպոգրաֆիկան տեքստային կոմպոզիցիայի կազմակերպումն է, չխառնել այն տիպոգրաֆիա բառը հետ, որը նշանակում է տպագրություն։ Նախ սկսենք նրանից, որ գոյություն ունի երկու հիմնական տիպոգրաֆիկ մեծ ուղղություն կամ մոտեցում։ Մեկը կենտրոնաձիգ, սիմետրիկ մոտեցումն է, որը դասական մոտեցումն է։ Մյուսը ասիմետրիկ, դինամիկ մոտեցումն է, որը անվանում են նոր տիպոգրաֆիկա։ Դա հիմնականում 1920-ականներին մշակված մոդեռնիստական եւ ավելի ժամանակակից մոտեցումն է։ Նոր տիպոգրաֆիկա տերմինի հեղինակը Յան Չիխլդն է, ով 1925 թվականին գրում է իր համանուն նոր տիպոգրաֆիկա գիրքը։ Այդ գրքում նա քննադատում է, ինչպես ինքն է անվանում հին տիպոգրաֆիկայի ֆորմալիստական դեկորատիվ մոտեցումները եւ առաջ է քաշում տիպոգրաֆիկայի ավելի ռացիոնալ, ֆունկցիոնալ եւ ընթերնելիությունը բարձրացող մոտեցումներ։ Այս շարքում խոստանում եմ ավելի մանրամասն խոսել ռացիոնալիզմի, ֆունկցիոնալիզմի եւ դեկորատիվության մասին պրակտիկ գործնական հարցություններում, ինչը հուսով եմ թույլ կտա որոշ չափով խուսափել հիմնական սխալներից տիպոգրաֆիկայում, որոնք անում են սկսնակ դիզայներները։ Արդեն 1950-ականներին տիպոգրաֆիկան Եվրոպայում հասավ այնպիսի վիճակի, որից հետո կարելի ասել առանձնապես էական մեծ փոփոխությունների չի ենթարկվել անգամ վեբ աշխարհի հայտկալուց հետո։ 1956 թվականն է հրապարակում Brockman-ի մոդուլային համակարգերը գրաֆիկ դիզայնում գիրքը։ Դա ուշ մոդեռնիզմի կարևորագույն հանգրվաններից մեկն է։ Brockman-ը շատ այլ հեղինակների հետ միասին շարունակում է Չիխլդի գործը։ Իմիջալես Լեբեդևեն ստուդիան շատ շուտվանից թարգմանել այդ երկու գրքերը ռուսերեն, և բարեբախտաբար դրանք կարելի է գնել ոչ միայն Wildberries-ով, այլ նաև Epigraph-ում ահագին էժանգնով։ Սագովոս չերազուտ ինֆո։ Նոր և հին տիպոգրաֆիկաները կարծվածքային առմամբ շատ տարբեր են և տարբեր խնդիրներ են կարևորում։ Հիմա վիզուալ մակարդակում փորձենք դիտարկել դրանք։ Այժմ դուք տեսնում եք ավելի սիմետրիկ, ստատիկ և Յան Չիխլդի ձևակերպմամբ հին մոտեցումները։ Իսկ սա նոր տիպոգրաֆիկան է, Մայքլ Բեյրութի, այժմ դու տա տեսնում ես գրքի ձևավորման մի կտոր, անգլերեն «Now you can see it»։ Սա իմ կարդացած ամենակարևոր գրականությունը չի դիզայնի մասին, բայց ամենահավեսով կարդացվածն է։ Կարծում հարցը զուտ տիպոգրաֆիկան է։ Մյուս հոլովակում ավելի մանրամասն և պրակտիկ հարտությունում կդիտարկենք երկու մոտեցումները, ինչը վստահաբար կօգնի ձեզ կիրառել դրանք գործնականում և բարելավել ձեր հմտությունները, եթե սկսնակեք։ Մեր հաջորդ հոլովակները բաց չթողնելու համար գրանցվեք մեր էջին։ Լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։